Ազգային ժողովում 2024 թվականի բյուջեն էին ամփոփում։ Ըստ վարչապետ Նիկոլ Փաշինյանի՝ միջին աշխատավարձը աճել է, պետական բյուջեն ավելացել է, իսկ մրցունակ կրթություն ունեցողներն ավելի բարձր են վարձատրվում։ Նա նաև պնդում էր, որ հարկը հարազատ բան պետք է դառնա քաղաքացիների համար։ Որովհետև կա հարկ, կա պետություն, չկա հարկ, չկա պետություն։ Կա հարկ, կա բարեկեցություն, չկա հարկ, չկա բարեկեցություն։ Իսկ ինչ կարծիքի են քաղաքացիները, ում է հասնում բյուջեի աճը։ Ես չեմ նկատել ամուսնուս մոտ, ես չեմ աշխատում, բայց ամուսնուս մոտ չեմ նկատել փոփոխություն։ Չի ասի։ Նկատել ենք, այո։ Ну, այդ մանկապարտեզներ, դպրոցներ, ճանապարհներ։ Ես մասնավոր բիզնես ունեմ։ Աշխատավարձի փոփոխությունը իմ բիզնեսի վրա չի անդրադառնում։ Իհարկե ոչ։ Բոլորովին հեքիաթ ա ու պատմում ա, շարունակում ա պատմել այդ հեքիաթները։ Ամեն ինչից գոհ եմ։ Եթե խաղաղություն կա, մնացածը երկրորդական բան ա, ազիզ ջան։ Իսկ գիտեք, որ պետական պարտքը 13 միլիարդը շուտով հատելու է։ Ոչինչ, ոչինչ, էդ էլ կաշխատենք, կփակվեն։ Ոմանք հեքիաթ էին լսում, իսկ ոմանք դեռ սպասում են, որ իրենց կյանքի որակն էլ կփոխվի։ Իսկ իշխանությունը իր հերթին պատմում է իր թվերով։ 2018 թվականի ապրիլին Հայաստանում միջին աշխատավարձը եղել է 173 996 դրամ։ 2025 թվականի ապրիլին 304 992 դրամ։ Միջին աշխատավարձի աճը կազմել է 130 հազար դրամ կամ 75%։ 2018 թվականի ապրիլը 2025 թվականի ապրիլի նկատմամբ։ Ցավոտ փոփոխություն։ Դուք էլ հավատում եք աշխատավարձի բարձրացմանը։ Նույնն է սաղ, անկեղծ ասած։ Աշխատավարձն ա բարձրացնում, բայց թոշակը, թոշակները ոնց անեն, ինչ անեն։ Հասարակության զգալի մասը շարունակում է գնաճի և դրան համապատասխան չբարձրացող աշխատավարձերի հետ կռիվ տալ։ Տնտեսագետ Հրայր Կամենդատյանը 2018-ի ու 2024-ի տվյալները համեմատելը տեղին չի համարում։ Աշխատավարձերի հիմնական բարձրացումը կատարվել է հանքարդյունաբերության ձեռնարկությունների աշխատակիցների, աշխատողների աշխատավարձերի ֆոնդի երևակման հետ, միաժամանակ այստեղ դեր է խաղացել ռուսական ռելոկանտների մուտքը դեպի հայկական շուկա 7 տարիների ընթացքում 6,5 միլիարդ դոլարից Հայաստանի Հանրապետության պարտքը գերազանցել արդեն 13,5 միլիարդ դոլարը։ Ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ եթե ամբողջ պետական համակարգը այս ամիս աշխատավարձ չստանա, թոշակը ընդամենը 1500 դրամով կբարձրանա։ Կամենդատյանը սա մանիպուլյացիա որակեց։ Տվյալ անձնավորությունը իրար դեմ է փորձում հանել պետական համակարգում աշխատող մոտ 100 հազար, 120 հազար աշխատակիցներին և մոտավորապես 470 ծերության, 470 հազար ծերության թոշակ ստացող անձանց։ Իսկ ինչ իրական հեռանկար ունի Հայաստանը գիտատեխնիկական առաջընթաց ունենալու և մրցունակ կրթություն տալու հարցում։ Արհեստական բանականության բաղադրիչներով տնտեսությունը միայն այդտեղ հնարավոր կլինի պարզել իրականում կրթությունը մրցունակ է թե ոչ, աշխատուժը պահանջված է թե ոչ, աշխատուժի որակները որ չափով են համապատասխանում գիտատեխնիկական առաջընթացին։ Վարչապետը խորհրդարանում նաև ասել էր, որ մարդիկ ցանկանում են ավելի լավ ապրել, քանի որ տեսնում են, որ այսօրվա Հայաստանում դա միանգամայն հնարավոր է։ Անի Հովհաննիսյան, Դավիթ Եղիազարյան, Reopen Media։